Այսօր համացանցի ծննդյանօրն է 1950 թվականի դեկտեմբերի 25-ին, Ժնևում առաջին անգամ հաջողվեց ապահովել հաճախորդի ու սերվերի միջև կապը։ Նորարարության հեղինակը բրիտանացի գիտնական Մասաչուսեթսի տեխնիկական ինստիտուտի պրոֆեսոր Թիմոթի Ջոն Բեռներսլին էր։ Նա աշխատում էր միջուկային հետազոտությունների եվրոպական կազմակերպությունում։ Այսօր արդեն մոտ 3 տասնյակ տարի հետո համացանցը մարդկանց կյանքի անբաժան մաս է դարձել։ Անհնար է պատկերացնել, որ առանց համացանցի, չնայած այդ փաստացի հանգամանքին, մարդիկ գիտակցում են, որ համացանցը առավելություններից բացի նաև մի շարք թերություններ ունի։ Ի վերջո դրական թե բացասական երևույթ է համացանցը։ Թեմայի շուրջ զրուցել ենք Նինոցմինդայի թիվ 3 դպրոցի տնօրեն Արմենուհի Ղասլյանի հետ, որովհետև դպրոցականներն ավելի շատ են օգտվում համացանցից, թե անհրաժեշտաբար, թե առանց դրա։ Ժամանակակից մարդը չենք կարող ասել, որ մենք կարող ենք հիմա առանց համացանցի ինչ-որ ապրել, որովհետև յուրաքանչյուր փոքր երեխայի, բռնած փոքր երեխայի ձեռքում կա հեռախոս, որի մեջ իհարկե միացրած է ինտերնետը, իհարկե կապը կա, և երեխան, փոքր երեխան արդեն գիտի, թե ինչպես կարելի օգտվել համացանցով։ Ասենք, որ համացանցը և դրական կողմերն են շատ, և նրանց հետ զուգահեռ կարելի ասել, որ բացասական կողմերն են շատ են։ Դրական կողմերը այն է, որ համացանցը հնարավորություն է տալիս առաջի հերթին դա շատ արագ կապնվել ինչ-որ մեկի հետ, համացանցը մեզ հնարավորություն է տալիս ինչ-որ մի կարևոր ինֆորմացիա ստանալ, որը պետք է մեզ այս րոպեին, եթե ասենք, որ մեր ժամանակ, ասենք, երբ որ մենք դպրոցական ենք, եթե ինչ-որ մի նորություն էր պետք, եթե մեզ լրացուցիչ ինչ-որ մի նորություն նյութ էր պետք գտնել, մենք պետք է գնայինք կամ գրադարան, կամ եթե դներս ունեինք մենք հանրագիտարաններ, ասենք նրանից մենք ինչ-որ մի փոքր նյութ կարող ենք գտնել, մի փոքր ինֆորմացիա գտնել։ Հիմա իհարկե համացանցը մեզ իրավունք է, հնարավորություն է տալիս, որ մենք կարողանանք լրիվ ինֆորմացիա ստանալ ինչ-որ պահանջող այդ հարցի շուրջ, և դա կարող ենք մենք օգտագործել, բայց դրա հետ զուգահեռ ես կարող եմ ասել, որ համացանցը բացասական կողմերը առաջի հերթին դա առողջության վրա է ազդում, առաջի հերթին հիմա բոլոր շրջտ նայեք, տեսեք, որ երեխաները շատերը արդեն կարճատես են, նրանք արդեն կրում են ատմոսներ, որովհետև որ ամբողջ օրը այդ երեխաները խաղում են կամ հեռախոսով, կամ համակարգիչով, դա իհարկե բացասական կողմ է, առաջինը։ Երկրորդը, որպես ուսուցիչ ասեմ, որպես տնօրեն ասեմ, որ ես շատ եմ զրուցել երեխաների հետ, և նրանք երեխաները իրենք իրոք նրանք էլ են ասում, որ գիտեք ինչ, հեռախոս արդեն տեղ կա, որ մեզ խանգարում է, որովհետև որ մենք չենք կարող, դասը սովորում ենք կարդացած ժամանակ, մենք հիշում ենք, ահա SMS եկավ, հլ մի հատ նայենք ով եկավ, չէ, որ դա էլ ազդում է արդեն դասի ուսման որակի վրա։ Չեմ կարող ասել, որ արգելել արդեն հնարավոր չէ դա, որովհետև նույնիսկ մենք արդեն մեծ տարիքի մարդիկն էլ արդեն ժամանակի ինչ-որ մի մասը հենց համացանցում են գտնվում, որովհետև որ յուրաքանչյուրն էլ ինչ-որ կայք հետ ունի, օգտվում է, բայց ինչ-որ կարելի է, մենք պետք է, մենք մեզ պետք է ստիպենք, որ ինչ-որ մի գրաֆիկ կազմենք, որպեսզի մեր ազատ ժամանակի ավելի շատ մասը չվատնենք համացանցին։ Բայց դա էլ դժվար է, ասենք, թե ասենք, այդպեսի ինչ-որ մի բան ստիպել անել, չգիտեմ, դե փորձենք, մարդ պետք է փորձի ամեն ինչն էլ, բայց էլի եմ կրկնում, առանց համացանցի մենք արդեն չենք կարող ապրել, և չենք էլ կարող պատկերացնել նույնիսկ մեր կյանքը, ոնց կարելի։ Հիմա յուրաքանչյուր ընտանիքի մեջ համակարգիչ կա, հեռախոսներ կան, պլանշետ կա, գադջետներ կան, տարբեր տիպի ինչ-որ միջոցներ կան, որպիսով երեխաներն էլ, մեծերն էլ օգտվում են։ Կյանքը շարժվում է առաջ, կյանքը չի կանգնում նույն տեղը, միշտ էլ լավի կողմը, միշտ էլ բացասական ինչ-որ բաներ լինում են, դրա համար ասելով, որ պետք է, թե պետք չէ համացանցը, մենք չենք կարող, բայց պետք է միշտ էլ ձգտենք, որպեսզի լավ ավելի շատ ստանանք, քան ստե բացասականը։ Համացանցը կամ ինտերնետը հասարակության ազատ օգտագործման համար նախատեսված համընդհանուր ցանց է, կազմված համակարգչային ցանցերից, որոնք իրականացնում են տվյալների փոխանցում ու փոխանակում, օգտագործելով ստանդարտացված համացանցային հաղորդակարգը։ Այն իրենից ներկасնում է ցանցերի ցանց, որը կազմված է միլիոնավոր փոքր մասնավոր ու հասարակական ցանցերից։ Համացանցը պարունակում է հսկայական տեղեկատվական ռեսուրսներ ու ծառայություններ, որոնք իսկապես կարևոր են։ Սակայն մյուս կողմից էլ հոգեբանների սոցիալական ցանցերը նպաստում են ոչ թե մարդկանց մտերմացման, այլ հակառակը, օտարացնում են նրանց։ Մարդիկ ռեալ և իրական շփումը նախընտրում են փոխարինել ինտերնետային շփմամբ, որն ավտոմատ կերպով տանում են նրանց դեպի մեկ ուսացում հասարակությունից։ Համացածը օգտակար է բոլորի համար, բայց շատ պետք չէ օգտվել համակարգիչը։ Ճիշտ է, ես շփվում եմ ընկերներիս հետ, բայց համակարգչով շատ չեմ օգտվում։ Համակարգչով մենք հաճախ գրքեր ենք կարդում, մեզ տալիս են համակարգչով գրքեր կարդալ,
բայց ես նախընտրում եմ ավելի շատ գրքը, քան համակարգիչը, որտեղ գրքով լրես ավելի ճկունան։ Այսօր բոլոր երեխաներն էլ օգտվում են համացանցից։ Համացանցով շփվում եմ ընկերների հետ, կարդում եմ գրքեր համացանցով, տեղեկություններ են քանում դուրս դասերի մասին։ Աշխարհագրության կամ պատմության մասին մենք տեղեկություններ ենք վերցնում համացանցից եւ փորձում են հանձնարարում դա։ Կարևոր է մեր կյանքում համացանցի դերը, քանի որ ամեն ինչ արդեն համացանցով է կատարվում։ Ուրիշ կյանքի անբաժան մաս է դարձել։ Մեզ մնում է միայն համացանցը ծառայեցնել ճիշտ նպատակին, ստանալ հնարավորինս շատ ինֆորմացիա եւ դրանցնել հարկավոր ինֆորմացիայի բացը։